մասին խոսեց, ինչ կասեք այդ մասին, ինչ փաստաթղթերի ոչնչացման մասին է խոսքը, դա ինչ վտանգներով է հղի։ Ես կարծում եմ դա երևի ինձ համար ամենավտանգավոր հայտարարությունն էր, որը ավելի ճիշտ արփաստի արձանագրումն էր, որը հնչեց այդ ասուլիսի ընթացքում։ Պարզվում է դեռևս ամրանը, մեր ԱԱՑ ղեկավարը ահազանգել է, որ ինչ որ փաստաթղթեր բացակայում են։ Ինչպես հետագայում Արման Բաբաջանյանի հարցին Նիկոլ Փաշինյանը խորհրդանում հստակեցրեց, այդ փաստաթղթերը դժվար է ասել, որ վերացվել են։ Եվ այստեղ ասեմ իմ կարծիքը, գիտեք, ԱԱՑ պահոցներից ոչինչ չի վերացվում, դրանք պարզապես թաքցվում են։ Հիմա բազմաթիվ կրիչներ կան, և այդ կրիչները դժվար է ասել, թե որտեղ են հայտնվել։ Եվ այստեղ պետք է արձանագրել նոր իշխանության այսպես թուլությունը և էական բացթողումը։ Եվ տեսեք, մենք հեղափոխության ժամանակ խոսում ենք ինչի մասին, անցումային արդարադատության և լյուստրացիայի մասին։ Ընդ որում, հասկացեք, լյուստրացիան դա չի նշանակում պատերազմ, քավլիցի, ոչ ոքի ոչ գնդակահարելու են, ոչ փռելու են ասֆալտի, ես ընդհանրապես կարծում եմ դա անընդունելի գործելավոճ է, բայց երբ բացահայտվում է մարդու կենսագրությունը, ապա պարզ է դառնում, ինչպես եղավ արևելյան Եվրոպայի երկրներում, մերձ Բալթյան երկրներում, նրանք այլևս չեն գալիս իշխանություն։ Այսինքն փակվում է իշխանություն ունենալու նրանց ճանապարհը, բայց լյուստրացիան չարվեց, և մեզ անգամ մատնանշվում է, որ անհետացել են փաստաթղթեր և անձերի վերաբերյալ, և գործերի, և իրողությունների։ Ես կարծում եմ, մենք լսեցինք, որ ընդհանում է ծառայողական քննություն, վարչապետ անգամ չբացառեց, որ քրեական գործ կհարուցվի։ Ես հասարակությունը պետք է շատ ուշադիր լինի, այն նման երևույթների հանդեպ պետք է զգոն լինել, հետևել, որպիսի ցավոք սրտի ազգային ժողովը, քանի որ ԱԱՑ-ի հետ ուղակի այսպես նրա հաշվետու չէ ազգային ժողովի առաջ ԱԱՑ-ն, բայց միևնույնն է, և ազգային ժողովը, և արտախորհրդարանական ուժերը, և քաղաքացիները պետք է ուշադիր լինեն, որովհետև պետական գաղտնիքները և այսպես կասկածելի կենսագրություն ունեցող մարդիկ կարող են նորից հնարավորություն ստանալ այսպես սպիտակ հագուստով վերադառնալու։ Սա շատ վտանգավոր հայտարություն էր, և որը ցույց է տալիս, որ անձը որքան է լեգիտիմ է, և ինքը վերադարձել է այսպես իշխանության, ինքը չի կարողանում վերահսկել իրավիճակը, որովհետև ինչ է նշանակում անհետացել են դրանք։ Անգամ ես իհարկե, եւ տեսեք, ԱԱՑ-ից ով է դուրս եկել, միայն իմ տվյալներով միայն Կուտոյանն է դուրս եկել, այսինքն մնացած բոլորը ինչպես աշխատում էին, այո, ԱԱՑ-ում շարունակում են աշխատել, բայց դուք հասկանում եք, չէ, որ Կուտոյանը, ես իհարկե նրա եւ հարգում եմ նրա անմեղության կանխավարկածը, եւ համոզված եմ, որ մի մարդ է ինքնին չի կարող վերցնել արխիվները, դուք պատկերացնում եք, չէ, ԱԱՑ-ում եւ գնալ։ Այսինքն խնդիրը միայն Կուտոյանը չի, այն մնացած մարդիկ, որոնք ըստ ամենայնի կարող են ներքաշված լինել այդ արխիվներին, որում մենք չիմացանք, որովհետև նշվեց, դա միայն մարդի մեկի դեպքի հետ կապված փաստեր չէ, որ անհետացել են։ Շատ լավ, խնդրեմ պարոնացի։ Նախ ուզում եմ նշել, որ Նիկոլ Փաշինյանը այդ դրվագում եւս ցուցաբերեց, որ ինքը ընդհանրապես պետական մտածողություն չունի եւ չգիտի ինչ է պետությունը, որովհետեւ նա պետական մտածողության նշույլ ունենար, նման հայտարարություն երբեք չէր անի, որովհետև եթե նույնիսկ ԱԱՑ-ից փաստաթղթեր են կորել, դրա մասին պարտադիր չի, որ ինքը հայտարարի, սա մեկ։ Երկրորդը, ես վստահ եմ, ներքին վստահություն ունեմ, որ ինքը այդ հայտարարությունը արեց էլի շոուի համար, իր համար լրիվ մեկ անդից փաստաթուղթ կկորի, թե չի կորի, ասեմ ինչի, որովհետև երբ որ Նիկոլի թայֆային սատարող արևմտյան գրանտակերները բացեի բաց հայտարարում են, որ Հայաստանի Հանրապետության ԱԱՑ-ն ԿԳԲ-ի մնացորդա, որ Հայաստանի Հանրապետության ԱԱՑ-ի այսօրվա պետը Սերժ Սարգսյանին դավաճանել ու ինֆորմացիա է ծախել Նիկոլի վրա, դրա համար է դարձել ԱԱՑ-ի պետ, որ հայտարարում են, որ այսօրվա ԱԱՑ-ից էլի ինֆորմացիա է դուրս գալիս, ու պրիտոն այդ գրանտակերները հայտարարում են, որ ով որ ԱԱՑ-ից ինֆորմացիա է այսօր հանում իրանց տալիս, դրանք կարգին մարդիկ են։ Այսօր ընդգծված գործունեությունները, այդ ես տեսնում, ես խեմ նշում, տեսեք, ես խնդրում եմ, ասեք, ես ասեմ, ԱԱՑ-ի նկատմամբ արևմտյան գրանտակերների կողմից ես նկատում եմ հստակ ԱԱՑ-ն վարկաբեկելու գործընթաց, և իմ մոտ տպավորությունն է, որ Նիկոլ Փաշինյանն էլ է կարծես թե միացել այդ գործին, այսինքն այդ արևմտյան գրանտակերներով փորձում են Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը վարկաբեկեն։ Սա ակնհայտ է, ու ես ցավում եմ, որ Նիկոլ Փաշինյանը գիտակցաբար կամ ոչ ինքն էլ է միանում փաստորեն մեր երկրի կարևորագույն ինստիտուտներից մեկը վարկաբեկելու գործընթացին։ Ես ուզում եմ հստակ ընդգծել, որ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը դա Նիկոլի կամ Սերժ Սարգսյանի ծառայող հիմնարկ չի,
Դա Հայաստանի Հանրապետությանն է ծառայում եւ անկախ այն բանից ով է քաղաքական իշխանությունը, այս կառույցի վրա լուրջ իշխանություն ինքը պետքա չունենա, որովհետեւ այս ծառայության գործառույթները լրիվ այլ են։ Ինքը մեր երկրի ներքին ու արտաքին անվտանգությունը ապահովող կարևորագույն գործիք է։ 18 տարեկան տղերքին, որ մենք սահմանի բերան կանգնացրել ու ասում ենք կյանքի գնով երկիրը պաշտպանեք, այդ տղերքի թիկունքը առաջին հերթին ԱԱՑ-ն է պաշտպանում։ Եվ ես կոչ կանեի ԱԱՑ-ի մասին շատ զգուշ խոսել եւ չփորձել ԱԱՑ-ն դարձնել սեփական իշխանությունը պահելու քաղաքական գործիքի։ Դա ես վստահ եմ, որ ԱԱՑ-ի աշխատակիցների մեծամասնությունը իրենք չեն ընդունի եւ չեն ենթարկվի նման որոշումների, որովհետեւ տեսեք, դուք ասում եք միայն Գորգի Կուտոյանն է գնաց է մնացածը մնացել է, Կարար Գյորգին էլ չգնար, որովհետեւ ես նորից եմ ասում, այս կառույցը այն կառույցն է, որ անկախ ով է քաղաքական իշխանությունը, պետք է ծառայի պետության շահերին։ Եվ ես ուզում եմ, որ մեր քաղաքացիները ներքին զգացողություն ունենան։ Այդ դրա մասին Նիկոլ Փաշինյանը որ պետական մտածողություն չէր հայտարարի, բայց քան իր ամոթ ամեն ինչ պետք է արվի սեփական ռեյտինգը բարձրացնելու համար, ինքը թքած ունի պետական անվտանգությանը շփված։ Ես մի կարճ բան ասեմ, գիտեք, ԱԱՑ-ի վարկաբեկելու գործընթաց իմ համոզմամբ տեղի չի ունենում։ Պարզապես փորձում են ԱԱՑ-ն իսկապես դուրս բերել քաղաքական դաշտից։ Դուք հիշում եք, ասում եմ, այսինքն Դանիել Իոաննիսյանը փորձում է քաղաքական դաշտից ԱԱՑ-ն դուրս բերել։ Ոչ միայն Դանիել Իոաննիսյանը, ես բազմաթիվ անգամ խոսել եմ լուստրացիայի մասին եւ ՊԱԿ-ի արխիվների, կներեք, ԱԱՑ-ի արխիվների այսպես անհրաժեշտ հատվածի։ Այդ ճանապարհով անցել է ամբողջ արևելյան Եվրոպան, այսինքն դա այնպես չի, որ մենք ինքներս արևելյան Եվրոպայի պետությունների շահերից դա բխել է, կարող է Ամերիկան ստիպել է, որ անցնեն։ Ես չեմ կարծում, որ դա։ Ես կարծում եմ, որովհետեւ դե դա ձեր կարծիքն է։ Ես շատ ուշադիր լսեցի ձեզ, պարոն Հարությունյան, ես համոզված եմ։ Ես ինձ եք ընդհատում, ուղղակի ես։ Չէ, բայց բանավիճը կարող եք ընդհատել։ Ես շատ ներեցուցիմ։ Ես կարծում եմ, ես շատ ես ուզում եմ ասել, պետք է ցույց տալ, որ ԱԱՑ-ը վերածվի քաղաքական գործիքի։ Եկեք անկեղծ լինենք, նախորդ շրջանում եւս, եւ հիմա Նիկոլ Փաշինյանը կարող է օգտվել այդ գայթակղությունից, ԱԱՑ-ն օգտագործել, բայց ես կարծում եմ իրական ԱԱՑ-ն ոչ թե օգտագործում են, այլ ԱԱՑ-ի կողմից օգտագործվում են։ Եվ ասուլիսի ժամանակ հնչեց մի հայտարարություն, թե ով է ստուգելու ԱԱՑ-ին։ Հիշում եք ինչ պատասխանեց Նիկոլ Փաշինյանը։ Ասաց պետական վերահսկողական ծառայությունը։ Մենք այսօր գիտենք, թե պետական վերահսկողության ծառայության շուրջ ինչպիսի դատական գործեր են հարուցվել։ Այսինքն այն միակ կառույցը, որը կարող է այս սահմանադրական եւ օրենսդրական էլի կարգավորումների դաշտում ստուգել ԱԱՑ-ին, ինքը հիմա թիրախավորված է։ Կարող է չէ ցակել ընդհանրություն, որ իշխանության թևերի մեջ, իսկապես վարչապետին ենթակա թևերի մեջ, իսկապես կան հակասություններ։ Բայց այդ թևերը իրականում քաոս է իրանց դիմել։ Քաոսը շատ վտանգավոր է։ Տեսեք, եւ դրա համար ԱԱՑ-ին, գիտեք, քննադատելը նրա վարկանի շկոտրելը չի։ Ես համոզված եմ, որ մենք պետք է ունենանք հզոր հետախուզություն, հզոր հակահետախուզություն, բայց դա պետք է ազգային շահի վրա հիմնված լինի։ Եվ ԱԱՑ-ի ենթադրենք այդ պահոցներից անհետանալը քննադատողների մի զգալի մասը, ոչ թե գրանտակերներ են, եկեք քանենք այդ արտահայտությունը, այլ Հայաստանի ինքնիշխանությամբ մտահոգ քաղաքացիներ։ Ես մի բան ուղակի ֆիքսեմ, էլի կա, շատ կա, այո, տեսեք, երբ որ օտար պետությունից փողեր ստացողները քննադատում են Հայաստանի Հանրապետության ԱԱՑ-ին, ուրեմն մեր ԱԱՑ-ն լավ է աշխատում, վերջ, ուրիշ տարբերակ չկա։ Եթե գրանտակերը քննադատում ԱԱՑ-ին, ես ոչ մեկից փող չեմ ստացել, քննադատում եմ։ Ես ձեզ չեմ ասում, ես ասում եմ այն մարդկանց, ովքեր բաց էի, բայց չեն էլ թաքցնում որ գրանտներ ստան։ Եվ դրանցով ապեն զբաղվում։ Երկու նախագահները նամակ ընտրանքել կամ դիմում էր դատախազին, հա, դիմեցին, ընդհանրապես խափանում միջոցը փոխելու առաջարկ։ Չընթարացեցին դատախազն, ասեց, որ դա իմ իրավասությանն է, բայց պաստորեն օրենքը կետուներ, որ ոչ, քանի դեռ անը իրենց իրավասության մեջ է, այսպես ասած, հարցը ի վրայից մի կողմն է։ Դե ձեր կարծիքը ընդհանրապես ի՞նչ ողջ երևույթի հետ կապված։ Գիտեք, ես անկեղծ ասած հասկանում եմ, ինչու նրանք դա արեցին, որովհետև Ռոբերտ Քոչարյանի հետ իրենք մեծ ճանապարհ են անցել, այդ ճանապարհում եղել են հերոսական էջեր, այսինքն այսպես մարդկային մասամբ նաև քաղաքական տեսանկյունից դա հասկանալի էր, բայց ես կարծում եմ իրենց դիմումը պետք է լիներ մի քիչ ավելի ընդլայնված, այսինքն միայն դատախազին դիմելը, որ տեսեք, չէ, իրավական առումով ինքը անմիջապես կարողացավ այսպես պատասխանատվության եւ ճիշտ։ Իրենք կարող էին ավելի լայն դինել։ Եվ դա իրենց իրավունքն է։ Գիտեք, ես կարծում եմ քաղաքականության մեջ պատասխանը այնքան էլ կարևոր չէ։ Այսինքն այս երևույթը տեղի ունենում է, եթե
պարզ չէ, որ ինչ-որսի գոչու հայտարարությունը պահանջելիներ էսպիսի բան։ Բայց միևնույնն է, ես կարծում եմ իրենց խորհրդատունները, որոնք իրավա խորհրդատունները եւ քաղաքական խորհրդատունները, որոնց ծառայություններից իրենք օգտվել են, նեղ ճանապարհով տարան։ Այսինքն կարելի էր ավելի լայն ձևակերպել։ Իսկ կոմիտեն կարող էին դիմել վարչապետին, ասել՝ դա իմ իրավասության մեջ չէ, գնացեք այնտեղ։ Նա ասել դա, բայց ես կարծում եմ, որ դա պետք է լիներ հավաքական։ Եվ այստեղ խնդիրը եկեք անկեղծ լինենք, ոչ թե զուտ իրավական է, քաղաքական է։ Այո, քաղաքական է եւ իրավական է։ Այո, այդ հայտարարությունը քաղաքական էր, ուղղակի ես անկեղծ ասեմ, նախ կարծում եմ մի փոքր ուշացած էր, եւ երկրորդ կարծում եմ, որ նախկին նախագահ եւ ներկա նախագահ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պետք է հստակ Արցախի, պետք է հստակ դիմեին վարչապետին Նիկոլ Փաշինյանին եւ կոչանային հետեւյալը։ Չգիտեք կապչուն, ես հեսա կպատասխանեմ։ Տեքստը պետք է լիներ սենց. Պարոն Նիկոլ Փաշինյան, դադարեցրեք քաղաքական վենդետա իրականացնել Արցախի հերոս, Արցախի առաջին նախագահ, Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչանի նկատմամբ։ Հերիքա ձեր անձնական վրեժխնդրության պատճառով մարդուն պահեք կալանքի տակ եւ վարկաբեկեք Հայաստանի Հանրապետության միջազգային իմիջը, որովհետեւ ձեր անձնական վրեժխնդրության պատճառով, մասնավորապես ռուսական հեռուստաալիքները Հայաստանը ներկայացնում են որպես ավտորիտար պետություն։ Հայաստանի Հանրապետությունում խախտվում է արդարադատության սկզբունքը, իսկ արդարադատությունը դա շատ կարևոր նախադրյալ է նաև տնտեսության զարգացման համար։ Եվ երկրորդ, մեծ հաշվով Նիկոլ Փաշինյանը պատասխանեց Արցախի ներկա եւ նախկին նախագահների այդ հայտարարությանը։ Ինքը այդ որ ասեց, ով է Ռոբերտ Քոչարյանը, ու տենց հեգնանքով, դա այդ պատասխանի մի մասն էր, եւ երկրորդ մասը, այսօր Նիկոլ Փաշինյանը գրառում է արել Facebook-ում։ Ասում է, եթե ոմանք ցանկանան Արցախում հակահեղափոխական կենտրոն դարձնել, Արցախի ժողովուրդը ինքը այդ մարդկանց կպատժի։ Սա ի՞նչ է նշանակում։ Շանշանակում է, որ շարունակեք պարոն Բակո Սահակյան, Արկածի Ղուկասյան եւ մյուսներ, շարունակեք իմ հետ քաղաքական նամակներ գրել, կարող է ձեր ժողովուրդը դուրս գա ձեր դեմ։ Հասկանում եք, չէ՞։ Պատերազմի մեջ գտնվող պետության քաղաքացուն մեսինջա տալիս, ես չեմ կարող հանգիստ խոսել այն երևույթների մասին, որոնք վերաբերվում են իմ պետության անվտանգությանը։ Եվ խնդիրը հետևյալն է։ Մենք պետք է մի բան հստակ գիտակցենք, եւ Բակո Սահակյանը, եւ Արկադի Ղուկասյանը, եւ մեզանից յուրաքանչյուրը։ Հայաստանի Հանրապետության իշխանությունը բռնազավթված է պետական մտածողություն ունեցող շարքային եւ շատ վտանգավոր դեմագոգ պոպուլիստի կողմից։ Այս մարդը հանուն սեփական իշխանությունը պահելու պատրաստ է վտանգել ցանկացածիս անվտանգությունը, մեր երկրի եւ Արցախի անվտանգությունը եւ առհասարակ մեր արժեհամակարգերը կանդել։ Հետևաբար, ես կոչ եմ անում այսպես կոչված ներհեղափոխական ուժերին, Դաշնակցությանը, Բարգավաճ Հայաստանին, Էդմոնին, կամ դուք ձեր ներսում ռազմորկա արեք, հասկացեք, ո՞նց եք փոխում Նիկոլին, որովհետև այստեղ են ոչ միայն վտանգավոր, այլ նաև չի կարողանում Հայաստանը զարգացնել։ Ձեր նման հազարավոր մարդկանց հույսերը, որոնք դուք ունեցել եք այսպես կոչված հեղափոխության ժամանակ, այս մարդը տապալում է։ Ես առաջարկում եմ, կամ ես ներ հեղափոխական ուժերով փոխեք այս մարդուն եւ բերեք ավելի պետական մտածողությամբ մեկին, որ ձեր իսկ արած այսպես ասած հեղափոխությունը չվարկաբեկվի, կամ քաղաքական ուժերին կոչ եմ անում համախմբվել եւ արտախորհրդանական դաշտում խնդիր դնել Նիկոլ Փաշինյանից Հայաստանն ու Արցախը ազատագրելու համար։ Սա վտանգավոր երևույթ է մի պետության համար, որը ունի պոտենցիալ եւ իրական թշնամիներ։ Մի պետության համար, ում հարևանները ուղղակի սպասում են, երբեն մեր պետությունը փորձելու բռնազավթել։ Հետևաբար, մենք նման իրավիճակում չենք կարող ունենալ ոչ ժողովրդաբարական, պետական մտածողություն չունեցող եւ դեմագոգ իշխանություն։ Ես կարծում եմ, որ Բակո Սահակյանը մի արձանագրում անեմ, շատ ճիշտ է արել, որ ձեր ոգով հայտարարություն չի ուղղել, որովհետև դա ձեր հայտարարություն, գիտեք, դուք մի քիչ ինքը իմ ոգով արել, ուղղակի չի ձևակերպել, ես վստահ եմ։ Իսկ ես վստահ եմ, որ դուք օգտվում եք մի քիչ Փաշինյանի եւ նրա թիմի այսպես գործիքակազմից։ Այսինքն, որքան վիրավորական, որքան այսպես ճակատային իմ բոլոր խոսքերի մեջ կա պետությանը սահմանադրությանը ծառայելու, պետության ազգային անվտանգությունը ամրացնելու խնդիր, այդ կարևոր նշանավեճի մակարդակը պետք է մի փոքր այլ լինի։ Դա երբ որ Նիկոլը վարչապետ հալով կբարձրացնի այդ մակարդակ եւ սկսի գրեհիկությանը եւ իր այդ ցինիզմին վերջ տալ, հետո ինձանից կպահանջեք։ Ես այնքան կիրթ եւ գրագետ անձնավորություն եմ, որ կարող եմ այնքան կիրթ խոսել, որ ուղղակի այստեղ բոլորը կծափահորեք, բայց դա ես պետք չեմ կիրառի Նիկոլ Փաշինյանի նկատմամբ։ Ինքը արժանի է նրան, ինչ ինքը ցանել է։ Չի կարող
քամի ցանողը փոթորիկ չհնձեր։ Ինքը թող մտածեր իր բառապաշարի մասին եւ ինքը թող մտածի այն իր արարքների մասին։ Ես իր պատասխանն եմ վերադարձնում։ Ես վերադարձնում եմ իր պատասխանը, ավելին ասեմ, ես ամեն ինչ անելու եմ, որ իր այդ ցանած քամին մենք փոթորիկով պատասխանենք, ոչ թե որ ես ատում եմ Նիկոլին, այլ որ հաջորդ սերունդները հասկանան, որ մեր քաղաքական դաշտը չպետք է թույլ տալ Նիկոլների նմանները մտնեն, որ մեր ապագա սերունդները հասկանան, մեր ապագա սերունդները ամեն ինչ հասկացել են, որ կան իշխանապահության